Քիմ Քարդաշյանը Հայաստան է եկել WCIT 2019 տեղեկատվական տեխնոլոգիաների համաշխարհային համաժողովին մասնակցելու համար։ Ժամանման օրը Քիմին և նրա քրոջը Քորտնին լրագրողները առավոտյան ժամը 10-ից մինչև գիշերվա 2-ը սպասել են օդանավակայանում, սակայն Քիմը չի հայտնվել։ Աստղային ընտանիքն օդանավակայանից դուրս է եկել ոչ թե VIP-ով, այլ նահանգական սրահով։ Ժամի նկարահանող խումբը, սակայն, ֆիքսել է ռեալիթի շոու Աստղի ժամանումը։ WCIT ծրագրի ղեկավարը լրագրողներին տեղեկացրել է, որ քույրերը Հայաստան են եկել 7 երեխաների հետ, որոնք քնած են եղել և Քարդաշյաններն այդ պատճառով չեն կարողացել դուրս գալ լրագրողների մոտ։ Երեխաների հետ այնքը, երեխաները բոլորը քնած էին ու շատ հոգնած էին, դրա համար որոշեցին, որ քնած տեղից երեխաներին չհանեն, չհակցնեն, որ սենց դուրս չգան, ուղղակի ուրիշ ճանապարհով դուրս եկան։ Ժամանումից մի քանի ժամ անց Քիմ Քարդաշյանը գրառում է կատարել Թվիթերում։ Նա գրել է, որ Երևանում առավոտյան ժամը 3-ն է, իսկ ինքը չի կարողանում քնել, քանի որ շատ հուզված է այստեղ լինելու և բոլորին տեսնելու համար։ Վաղ առավոտյան Քիմ Քարդաշյանը դուրս է եկել հյուրանոցից։ Նրան և քրոջը Քորտին նկատել են լրագրողներն ու երկրպագուները։ Աստղային ընտանիքը երեխաների ուղեկցությամբ դուրս է եկել հյուրանոցից և նստել մեքենա։ Քիմ Քարդաշյանը հյուրանոցից մեկնել է Էջմիածին, Քիմը և նրա քույրը Քորտնին մկրտել են երեխաներին, նրանք շրջել են Էջմիածնում, Քիմը լրագրողներին ասել է, որ լավ է զգում Հայաստանում։ Մկրտությունից հետո Քիմը հայերեն ողջունել է երկրպագուներին ու համաձայնել լուսանկարվել նրանց հետ։ Լրատվամիջոցներում սոցցանցերում հրապարակումներ եղան, որ Քարդաշյանի կրտսեր որդուն Սալմին մկրտության ընթացքում տվել են Վարդան անունը, մյուս փոքրիկներին օծել են Աշխեն, Գրիգոր անուններով։ Քիմ Քարդաշյանը WCIT 2019 տեղեկատվական տեխնոլոգիաների համաշխարհային համաժողովին ելույթ կունենա հոկտեմբերի 8-ին։ Նաիրի Մուրադյան, ժամը լրատվական։